տեղերից էլ Պուտին եւ Տրամփ հանդիպում Հելսինկիո եւ կարծես թե թունելի ծայրին լույսեր Երևում հարաբերությունների բարելավման համար, բայց այդ բոլորը իրեն չի արդարացնում, թեկուզ Տրամփը կարծես թե ուզում է ամեն ինչ անել, որպեսզի հարաբերությունները նորմալանան, բայց Ամերիկան մնում է Ամերիկա, այնտեղ կա ռազմական արշավանքային շահեր, այնտեղ կա Պենտագոնը, որ իր խնդիրներն ունի, այնտեղ նույնիսկ Տրամփի շրջապատում կան ուժեղ դիմադրություն եւ առաջին հերթին որքան տարօրինակ է եւ դա բնական չէ, որ արտաքին գործերի նախարարությունը, այսինքն պետքարտուարությունը փաստորեն բանանի կեղև է դնում նրա ոտքերի տակ։ Հիմա ինչ կբերի սա Ռուսաստանի հետ։ Տեսեք, մոտիվացիան նա է, որ թունավորում տեղի ունեցավ Ռուսաստանի նախկին հետախույզի եւ աղջկա նկատմամբ Լոնդոնում, եւ իհարկե հիմնական այստեղ հրող այս հարցի առաջ եւ գրգռող եւ փորփրող ես կարծում եմ, որ Անգլիան է, եւ իրոք դա այդպես էլ կա, բայց հարցի նրանում է, որ այդ մոտիվացիան ընդունեց այնպիսի մի ձև, որ հիմա այդ ուրեմն պատժամիջոցները տարվում են այն ուղղությամբ, որ Ռուսաստանի դեմ փորձում են հարց բարձրացնել քիմիական զենքի օգտագործման չարաշահման, եւ որը նաեւ առնչվում է տերորիզմի ահաբեկչության հետ։ Սա մի փոքր այլ է, քան տնտեսական մեղադրանքները, եւ Վաշինգտոնը պահանջում է, որպեսզի Ռուսաստանը թույլ տա ստուգելու Մոսկվան գնալ համաձայնության, որպեսզի ստուգեն արդյոք քիմիական զենքերը շարունակում են արտադրել, եւ այն բոլոր ուրեմն հրապարակները, այն բոլոր պայուսները, որ կան, պետք է ենթարկվեն ուրեմն վերաքննման ամերիկացիների կողմից։ Միանգամից կարող եմ ասել, որ Պուտինը դրան երբեք չի համաձայնվի, եւ սա կարող է իր հետ բերել նոր սրացում հարաբերությունների, եւ փաստորեն մենք կարող ենք փաստել, որ Ամերիկայի եւ Միացյալ Նահանգների մեջ եթե կասկած կար, որ սառը պատերազմ է ընթանում, այդ սառը պատերազմը կա, եւ թե ինչ զարգացումներ կունենա, ցույց կտա ժամանակը։ Հիմա Ռուսաստանը շատ կարեւոր է մեզ համար, Հայաստան, Ռուսաստան, Ամերիկա հարաբերությունների եռանդյունում, բայց պակաս կարեւոր չէ նաեւ Իրանը, որը մեզ ավելի է միգուցե հետաքրում այս ենթատեքստում։ Ասեք, Իրանի նկատմամբ պատժամիջոցները Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձում է շարունակել տարբեր ոլորտներում, սկսած ֆինանսական, առևտրական, իհարկե հիմքում ընկած է միջուկային ծրագիրը, որը փաստորեն մեկնակետ է հանդիսանում, բայց առևտրական տեսական եւ բանկային համակարգում սա կարող է լուրջ խնդիրներ առաջացնել Թեհրանի համար։ Եվ ամենակարևորը մեզ հետաքրքրողը, արդեն դուք այդ հարցը տվել եք, ամսի 7-ին էր կարծեմ, եթե չեմ սխալվում, Տրամփը հայտարարեց, որ իր այս միջոցառումները, եթե մասնավորապես նկատի ուներ նաև Իրանը, Իրանի մասին ասվեց, որ եթե լինեն պետություններ, որ չընդանան իր ուրեմն քաղաքական գծին համահունչ չլինեն եւ շարունակեն առևտրական կամ տնտեսական հարաբերությունները Իրանի հետ, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները կփակի ճանապարհը այդ երկրի հետ բոլոր տեսակի հարաբերությունների։ Ինչ է սա իրենից ներկայացնում, արդյոք այս վերդիկտ այս դատավճիր ամերիկացիների կողմից կարող է շարունակություն ունենալ եւ կարող է ազդել այդ պետությունների հետ հարաբերությունների վրա, որոնցից մեկը Հայաստանը։ Երեք խոշոր դերություն, կարծեմ 4 դարձան Միացյալ Նահանգներություն, Չինաստան, Հնդկաստան եւ Թուրքիա, երեք պետություն հաստորեն հայտարարեցին, որ չեն մեծուկ կանում Միացյալ Նահանգների որոշման, այսպես չեն գնում նրանց պահանջում ընդառաջ։ Եվրոպան այնպիսի քաղաքականություն է վարում, ինչպիսի նոր վարել է, փորձում է հասարակշռել, չնայած բոլոր դեպքերում Եվրամիությունը
փորձեր է անում դիմադրելու, սակայն ես կարծում եմ, որ վերջին աշխով, եթե Միացյալ Նահանգներ շարունակեց այդ քաղաքականությունը, Եվրոպան չի կարող տարանջատվել նրանից, բայց այս ուղղությամբ ինչ որ ասացի, դա իհարկե կշարունակվի Եվրոսաստանը եւ Չինաստանը, Չինաստանը այստեղ շատ շատ մեծ դեր ունի, եթե Չինաստանը մնաց ընդառաջ եւ մի փոքր թուլացրեց իր դիրքերը այս ուղղությամբ, ապա դա կունենա շատ լուրջ տնտեսական եւ քաղաքական հետևանքներ։ Հիմա Հայաստան, Հայաստանի հարաբերությունների նկատմամբ, դուք ինձ լավ գիտեք, Միացյալ Նահանգները, ես նկատի ունեմ Հայաստանի հարաբերությունները այլ պետությունների հետ, միշտ վերաբերմունքը եղել է բավական մեղմ, ես նկատի ունեմ հենց Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, անգամ Ղրիմի դեպքերի կապակցությամբ, Միացյալ Նահանգները կարծես թե դրանից մեծ ողբերգություն չի սարքում, և Ամերիկան կարծես թե մնում է մտնում, որ լինելով սահմանագից երկիր և լինելով շրջափակման մեջ հիմնական, դա այն ամերիկացիները ինդուլգենցիա որպես արդարացնից առաջ բերում, որ Հայաստանը չի կարող Իրանի հետ չունենալ հարաբերություններ։ Հիմա թե ինչպես ինչ ընթացք դա կստանա, անկեղծորեն ասած ես վախենում եմ միանշանակ ասելու, որտեղ Տրամպը այնքան է փոփոխում իր քաղաքական վեկտորները, իր գործելակերպը, չնայած ասեմ, որ հիմա այս որոշումները, մասնավորապես Ռուսաստանի կապակցությամբ, արդեն դուրս է գալիս իր իրավասյան սահմաններից և օրենսդրական կոնգրեսի ազդեցության և կոմպետենցիայի շրջանակը մնում, այնպես որ նրա համար սերտին դժվար կլինի, բայց ես չգիտեմ ինչի, կարծում եմ, որ ամեն դեպս Իրանի նկատմամբ Հայաստանի հետ հարաբերությունները, ես չեմ կարծում, որ դա լինի ինչ-որ խոշոր փոփոխություններ և ուժեղ ազդեցություն ունենա մեր հարաբերությունների վրա։ Այստեղ ինձ հետաքրում է մի ուրիշ, նաև ձեզ որպես քաղաքականության զբաղվողների հավանաբար հետաքրի նաև հետևյալ հարցը, իսկ ինչպիսի դիրքորոշում ունենա այս հարցում Ադրբեջանը Իրանի նկատմամբ, օրինակ ինձ շատ է մտահոգում, շատ է հետաքրում ապրիշում, ինչ է նա հիմա պետք է հայտարարի, որ Իրանի հետ միանալու Միացյալ Նահանգների քաղաքականության և Իրանի նկատմամբ ապստրուկցիա պետք է հայտարարի, ես չեմ կարծում, որտեղ այստեղ կա մի մոռացեք, նաև կա Իսրայելի հարցը, տեսեք, ինչ հետաքրքիր բան է ստացվում, Իսրայել, Ադրբեջան, Իսրայել, Ադրբեջան, Իրան և այս բոլորի շուրջը պտակվում է Հայաստանի շահերը։ Ես եկեք եմ ասացի մի մամուլի ասումնեցի ժամանակ, մենք պետք է ամեն ինչ անենք, եթե ուզում ենք մեր դիվանագիտությունը հաջողությունն է, մենք ամեն ինչ պետք է անենք մեր հակառակորդի ժամբարում, այսպես ասած, տարաձայնություններ, եթե վճարել ենք սերմանելու, լավ դիվանագիտական տրիկներից մեկն է, ինչպես մի քանի անգամ ասել, մասնավորապես նկատի ունեմ Իսրայել-Ադրբեջան հարաբերությունները, թե ինչքան տեղ կա այնտեղ խաղալու և ազդեցություն գործելու նաև Իրանյան ուղղությամբ, ես կողնում եմ ձեր երևակայությանը։ Ես մի ասնված եմ ձեր, մի քանի ասնված եմ ձեր,